Արի միտեմ հարդին, խաղում են ամեն մեկը, ներկած միտու ձերքին, ու պարձենում են նրան կիրես նվերներով։ Ստացել էր մեկը, ժանյար, մյուսը, խոշիկ նալով, մեկը պապախ, մյուսը վզնոց, այն մյուսն էր բաչ կոնակ, մեկն էր շապիկ ասերնակոց։ Միայն մի աղջիկ չէր ստացել, ոչ մի նվեր, հագուստով էր իր նույն, որպե, չներ ոչ հեր, ոչ մեր, թախից կարաչքի։ Սա ինձ համար ալավ հայրս, սա մայրիկս կարեց, այս շապիկը կնքամ այրս ինձ քաղաքից բերեց, բարձնալու հերթ եկա ու որ քուկին հասա, իսկ ես դեր որ տանն եմ ճաշել, որ բաղջիկը ասացա։